Սիրելի հայրենակիցներ, մենք համաձայնվել ենք այս մարդկանց հետ միասին, ում հետ ես անցել եմ նաև ճանապարհ, երկար տարիներ կարելի ասել, փողոցներում, տարբեր վայրերում մենք միասին պայքարել ենք, եւ հիմնականում մենք չենք ներկայացնում այն դասական, քաղաքական, կուսակցական, ինչ որ վերնախավը, այլ մենք ներկայացնում ենք մեր հասարակության այն հատվածը, որը չի մտածում, որ սա ուղղակի ընդդիմության իշխանության պայքար է, այլ մտածում է, որ սա հայրենիքը ազատագրելու պայքար է, եւ մեր պայքարը թշնամու դեմ է հանուն մեր հայրենիքի։ 2020 թվականից հետո մեր հայրենիք մտել է մի այնպիսի զավեշտալի թշնամի, այնպիսի մի զավեշտալի վիճակում է մեր հայրենակիցը, որ 120,000 մեր քաղաքացիները այսօր գտնվում են սովի եւ շրջափակման մեջ։ Մեր հայրենակիցներին այս իշխանությունը, որը թշնամական է տրամադրված մեր նկատմամբ, ոչ միայն 8,000 քառակուսի կիլոմետր տարածքով հայրենազրկեց, այլ մեր երիտասարդներին տարավ ցեղասպանության։ Հետևաբար մենք դուրս են գալիս պայքարի, ոչ միայն ինչ որ մանդատներ կամ եւ այլն, դրանք բոլորը ընդհանրը միջոց են։ Դուրս են գալի պայքարի ազատագրելու մեր հայրենիքը թշնամուց, եւ այդ ազատագրելու օրերը մոտակա օրերն են, սկսվում է վաղվանից եւ 10-ից մինչեւ ամսի 17-ը սեպտեմբերի դա չտեվի, մենք կարողանանք այնպես անել, որ Երևանի բոլոր փողոցները լեցուն լինեն մարդկանցով եւ տեղի ունենա իրապես թուրքերից ազատում մեր կառավարական շենքերից, որովհետև այսօրվա այս աղետալի վիճակը պայմանավորված է հենց նրանով, որ կառավարության շենքերում անգրվանել են մեր թշնամիները։ Թուրքը դա ազգություն չէ, թուրքը դա քաղաքականություն է, եւ այդ թուրքական քաղաքականությունը այսօր իրականացվում է հենց Երևանի կենտրոնից, կառավարության շենքից։ Մենք դրա դեմ ենք գնում։